Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, շարունակում եմ ելույթի տրամաբանությունը, որ մենք շարունակում ենք մնալ այն կարծիքին, թե պետք է մերժեցիք սահմանամերձ շրջանների բնակիչներին կոնկրետ ռեալ աջակցություն ցուցաբերելու մեր նախաձեռնությունը, բայց դրանից մեր հետևողականությունը չի պակասելու։ Եվ ուզում եմ ասել, որ երբ որ մեջբերում է արվում, թե հնարավոր է ռիսկեր լինեն, որ այդ հողատարածքները սահմանամերջ շրջանի բնակիչները չզբաղեցնեն կամ նրանք չցանեն, ես շատ ուրախ կլինեմ, եթե մայրաքաղաքից որևէ մեկը գնա այնտեղ ապրի ու սկսի այդ ցանկատարածքները մշակել, թող դա էլ դառնա ավանդույթ, այսինքն ինչ ենք մենք գնում անպայման հանցագործության կանխավարկածով, կամ ինչ է նշանակում վերահսկողության դժվարություններ կան։ Վերահսկողությունը պետության ձեռքում է, կառավարությունը պարտավոր է վերահսկողություն իրականացնել ցանկացած կասկածների դեպքում, և վերահսկողական թույլ գործիքակազմ ունենալը դա չի նշանակում, որ մենք պետք է մերժենք սահմանամերջ շրջանների բնակիչներին կոնկրետ արտոնություն տալու մեր նախաձեռնությունը։ Եվ երրորդ հարցը, մենք անընդհատ ասում ենք, որ գյուղատնտեսությանը աջակցում ենք։ Հիմա այդ աջակցությունը ցույց է տալիս տարիների ընթացքում, ես բերեցի վիճակագրական տվյալներ, տարիներ շարունակ Հայաստանի ցանքատարածություններից մարդիկ հրաժարվում են, հողը մնում է անմշակ։ Հիմա պետության խնդիրը ո՞րն է, որևէ կերպ խթանել, որ պետություն, որ քաղաքացին, գյուղացին հողը մշակի։ Դադարեք խոսել դահլիճում, հարգելի գործընկերներ, դուրս եկեք դահլիճից, դուրս խոսեք, շարունակեք։ Շնորհակալություն։ Միտքս կիսատ մնաց։ Այսինքն հիմա մենք ինչ խնդիր ենք դրել, որ այնուամենայնիվ այնպես անենք, որ սահմանամերջ շրջաններում հողերը լինեն զբաղված, և թշնամին, որտեղ կանգնած է, տեսնի, որ այնտեղ անմշակ հողեր չկան, և մեր զինվորներն էլ ամայի տարածքներ չեն պաշտպանում, թե մենք ունենանք իսկապես ամայի տարածքներ, և փաստորեն մենք խթանում ենք ամայի տարածքները, այն իմաստով, որ մենք շարունակում ենք ռեալ որևէ աջակցություն չցուցաբերել, որովհետև և այդ վարկերը, նորից եմ կրկնում, և որևէ տեսակի այլ օգնությունները մարդկանց ռեալ օգնություն չեն տալիս, մարդիկ ուզում են իրենց աճեցրածը 100%-ով վաճառել, և եթե պետությունը չի օգնում, այստեղ լրջագույն խնդիր ունենք, որևէ այլ հիմնավորում, հիմնազուրկ է, և որևէ գյուղացի չի կարող դրան հավատալ, ես ձեզ վստահեցնում եմ, կարող եք շփվել մարդկանց հետ, շնորհակալ